մենք կխոսենք Ազգային ժողովի պատգամավոր Գառնիկ Դանիելյանի հետ։ Ամփոփելով այս ընթացքում տեղի ունեցած դատական նիստերը, ինչ տպավորություն եք ստացել։ Նախ բազմիցս մենք հայտարարել ենք, ասել ենք, որ այն մեղադրանքները, որ Սրբազանի եւ 17 անմեղներին մեղսագրվում են, այդ մեղադրանքները որևէ մի աղերս չունեն իրականության հետ, մոնտաժված կեղծ ձայնագրություններ, այն կարևոր դրվագներով, որով որ փորձում էին մոլորեցնել հանրությանը, այն ավտոբուս վառելու դրվագը, մարդկանց գյուլելու դրվագը առհասարակ չկա, գոյություն չունի։ Ես իմ հայտարարության մեջ Ազգային ժողովում Սրբազանի նամակը կարդացել եմ, հստակ ուղերձները հղվել են պատկան մարմիններին, որ իրենք պետք է դրա համար պատասխան տան, որևէ մի հոդաբաշխ խոսք իշխանական տարբեր թևերից չի հնչել այս ուղղությամբ։ Հիմա իրենք մինչև այդ կեղծ ձայնագրությունները, գիտեք ինչ լրատվամիջոցների միջոցով է հանրությանը ապատեղեկատվություն տարածվել։ Մենք այդքան միամիտ չենք, որ կարծենք, որ քննչական կոմիտեն կամ դատախազությունը չի իմացել այդ ձայնագրությունների իսկությունը, որովհետև ամբողջությամբ ձայնագրությունը իրենց տրամադրության տակ են եղել, բայց իշխանություններին պետք է եղել, որպեսզի դրանով փորձեն մոլորության մեջ գցեն հանրությանը։ Հիմա էլ իրենք կազուս բելի առաջ են կանգնել, որովհետև արդեն իսկ մեր հանրության տարբեր շերտերին հասանելի է դառնում այն նախնական հրեշավոր պլանը, որով որ փորձում էին այս գործը կարել սարքել, բայց հիմա տեսնում ենք, որ ամեն ինչը փլուզվում է եւ այս առումով շատ կարեւոր է, որ այն մարդիկ, որոնք որ գտնվում են մեկուսարաններում, այն մարդիկ, որ գտնվում են քրեակատարողական հիմնարկներում, առողջական խնդիրներով, այլ խնդիրներով, այդտեղ առանձին վերցրած մարդկանց ուղղակի ճակատագրերի հետ կապված գործ ունենք եւ շատ կարեւոր է, որ այս փուլում խափանման միջոցը փոխվի եւ մարդիկ առնվազն հնարավորություն ունենան իրենց առողջական վիճակով զբաղվել։ Տեսեք, հիմա քննվում է Աղվան Արշակյանի հարցը, որը օնկոլոգիական հիվանդություն ունի։ Ես նկատեցի Հայկ Շահնազարյանի ձեռքին Այո, այո, Հայկ Շահնազարյանը էլ առողջական, մինչև էդ էլ առողջական շատ լուրջ խնդիրներ ունեցել։ Նաև առողջական խնդիրներ ունի Տիգրանը, որը էլի հիմա հիվանդանոցային պայմաններում ճիշտ է, շատ շատ երկար տևեց այս պրոցեսը, բայց գոնե թե այս պահին իր առողջական խնդիրները որոշակի կարգավորելու հնարավորություն ունի։ Բայց դուք, ես ուզում եմ հիշեցնել դատախազության այն վարքագիծը, այն վերաբերմունքը, որ հենց օնկոլոգիական հիվանդություն ունեցող մարդուն հնարավորություն չէին տալիս, իրենք այն միջնորդությունը, որ ներկայացվում էր մարդու խափանման միջոցը փոխելու եւ ի վերջո իր առողջական խնդիրներով զբաղվելու, այս մարդիկ ուղղակի անմարդկային վերաբերմունք էին դրսևորում։ Եվ կրկնում եմ, այն մեղադրանքները, որ կա, ես չեմ դադարելու ասել, այդ մեղադրանքները շինծու են, կեղծ են, որևէ մի կապ չունեն իրականության հետ եւ պետք է իշխանությունները ներողություն խնդրեն, այս գործը շատ արագ պիտի կարճվի եւ այս մարդիկ վերադառնան ամեն մեկը իր ստանձնած պարտականությունները եւ պատասխանատվությունը։ Արտուրը Սարգսյանը այսօր Ազգային ժողովի պատգամավոր է, 4 անչափահաս երեխաների հայ, իր խնամքի տակ ունի տարեց ծնողներ, իմիջիայլոց այս ընթացքում երկու ծնողն էլ առողջական լուրջ խնդիրներ ունեն, սրտի հետ կապված, ես չեմ ուզում շատ փակագծեր բացել, բայց առողջական խնդիրներ ունեն եւ հայրը եւ մայրը հիմա հիվանդանոցային պայմաններում, այսինքն այս ամեն ինչը մարդկանց, ինչի համար եմ ասում, որ այս ամեն ինչը մարդկանց ընտանիքների վրա ուղիղ ազդեցություն է գործում եւ որևէ մի խնդիր էլ չկա, որ ասեն իբր թե գիտեք ինչ կա, այս մարդիկ կարող են գործին խոչընդոտել, բոլոր ապացույցները կան, որևէ մի բան ոչ ավելացնելու կա, ոչ պակասեցնելու կա։ Պարոն Դանիելյան, դատական նիստերի դահլիճում ես մի քանի նիստի նկատում եմ Կանադայի հյուպատոսին, ինչ եք կարծում, արդյոք նրա ներկայությունը որևէ բան կփոխի եւ հաջորդ հարցս, ինչու են այս արձագանքները միջազգային ներկայացուցիչների այսքան անհամարժեք երկրում տեղի ունեցողին, որովհետև սա եզակի դեպք չէ, հենց օրերս էլ ունեցան կալանավորումների հերթական դրվագ, ինչը ինչպես ընդդիմությունն է նկատում, քաղաքական համատեքստում պիտի դիտել։ Այո, այո, տեսեք, ես նախ առաջին հերթին ողջունում եմ, որ հյուպատոսը ներկայ է, դատական այս վերջին բոլոր դատական նիստերին ներկայ է լինում եւ մանրամասն ծանոթանում է գործի քննությանը եւ նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ նաեւ քրեակատարողական կենտրոն քրեակատարողական հիմնարկ է այցելում Սրբազանի, նաեւ տեսակցությունները հնարավորություն ունեցել է տեսակցելու Բագրատ Սրբազանին։ Շատ կարևոր է, որ այս գործընթացը կա, բայց առավել քան կարևոր է, ես նորից մեկ անգամ եւս էլի քիչ առաջ մոտեցա հյուպատոսին եւ շատ կարևոր է, որ բացի գործին ծանոթանալուց, գործին արդեն չբավարար չափով ծանոթացել են, որովհետեւ այս ընթացքում երկար քննվել է այս գործը, որ կոնկրետ հստակ միջազգային հանրությունը պետք է ճնշում գործադրի իշխանությունների վրա, որ այս կեղծ շինծու գործերը ի վերջո դադարեցվեն։ Այս առումով այդ իր այցելությունները եւ դատական նիստերին մասնակցելը ես կարևոր եմ համարում, բայց ավելի կարևոր եմ համարում իրենց հստակ գնահատականները։ Դուք գիտեք, որ չկա, մինչեւ հիմա չկա, դուք ճիշտ եք նշում, մինչեւ հիմա հստակ գնահատականներ, որոշ անձանց նկատմամբ ուրեմն սանկցիաների կիրառում, որոշ մարդիկ կան, որոնք որ վերազանցել են իրենց լիազորությունները կոնկրետ գործեր կարելով, այդ մարդիկ պիտի ուրեմն այդ գնահատականները պիտի հնչեն միջազգային հանրության կողմից։ Այդ երկակի ստանդարտները ի վերջո պիտի վերացվեն եւ ոչ թե պիտի այդ նույն միջազգային հանրությունը պահի Նիկոլ Փաշինյանին, այլ ժողովրդավարությունը, որի ջատագովը միջազգային հանրությունն է, Եվրոխորհուրդը, գիտեք, որ երեկ ուրեմն Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովի ժամանակ Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցությունները, երիտասարդական թևերը կոնկրետ հստակ մեսիջներ ուղղեցին միջազգային հանրությանը, որ այսպես շարունակվել չի կարելի, ամենօրյա ռեժիմով ուրեմն ձերբակալվում են, այնուհետև կալանքի են տարվում ընտրված քաղաքապետեր, Գյումրիի քաղաքապետը, Մասիսի քաղաքապետը, քաղաքական դեմքեր, սրբազան հայրեր, հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչներ, որդեկորույս ծնողներ, հերոսածին ծնողներ, անհայտության մեջ գտնվող մարդիկ, եւ այս ամեն ինչը արվում է մի բանի նպատակով։ Նաեւ հետաքրքիր մի դրվագ կա քննչական կոմիտեի, նաեւ վերջին, ուրեմն վերջին այս դեպքերով պայմանավորված, ասում է, այս անձը, ասում է, հեղինակություն է վայելում, ասում է, ծնողների շրջանում, եւ քանի որ հեղինակություն է վայելում ծնողների շրջանում եւ պարբերաբար մասնակցում է բողոքի ակցիաների, մենք նպատակահարմար չենք գտնում, որպեսզի այս անձը գտնվի ազատության մեջ։ Դուք պատկերացնում եք, ասենք, սրա աբսուրդն ու սրա, չգիտեմ, էլի արդեն ինչ աստիճանի են հասել։ Կրկնում եմ, ամեն օր մենք ականատեսն ենք լինում իշխանությունների ուղղորդմամբ, սա արդեն կարող ենք փաստել, որ իշխանական պատգամավորների, իշխանության ամենաբարձր օղակներում գտնվող անձինք ազգային ժողովում հայտարարությունների մակարդակով, իրենց ելույթների մակարդակով ուղղորդում են տարբեր պատկան մարմիններին, որպեսզի իրենց հաճո որոշումներ կայացվեն այն գերատեսչությունների կողմից, որով որ ազգային ժողովը այդ մարդկանց նշանակում է այս կամ այն պաշտոնը, եւ դրա ճակատագիրը արդեն պարզ է։ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում ինչ էր ասում։ Ասում էր, ես ձեզ կտանեմ ԱԱՑ պատվալները կլցնեմ։ Դրանից առաջ ինչ էր անում։ SMS հաղորդագրություններ ուղարկում ԲԴԽ նախագահին հորդորելով, որ ինքը հրաժարականի դիմում ներկայացնի։ Դատարանները շրջափակելու դրվագը։ Վարդը ցույց տալիս սրտիկներ։ Այո, վարդ սրտիկներ, բայց այս ամեն ինչը կարա ցանկացած բռնապետ, այդ վարդը կարա ցույց տա, այդ սրտիկները կարա ցույց տա, բայց դրանով խնդրի էությունը չի փոխվում։ Այսինքն ինքը կարա սրտիկ ցույց տա, բայց հաջորդ պահին SMS հաղորդագրություն ուղարկի։ Այդ սրտիկը ինչ կապ ունի։ Դու ժպտալով ես անում, ծաղիկ ես դնում, չգիտեմ, քու պիջակի վրա, թե ինչ ես անում, դրանից չի փոխվում բուն էությունը այս ամեն ինչի։ Եվ հստակ ասա, որ այս մարդը նաև արդեն այս Էջմիածնում տեղի ունենալիք ընտրությունների նախաշեմին եւ համապետական ընտրությունների նախաշեմին ուզում է ազատվի բոլոր այն մարդկանցից, որոնք որ կարող են դիմադրություն ցույց տան, որոնք կարող են դժգոհել, որոնք կարող են ընտրությունների ժամանակ, եթե բանը հասնի ընտրություններին, ուրեմն իրեն խանգարել, այդ խանգարող մարդկանց ուղղակի մաքրում է։ Սա է։ Դեմն առնելը ինչ եղանակով եք պատկերացնում։ Մենք տարբեր միջոցներով